Տականքները վայրահաչում են Նյուրնբերգյան դատավարությունից մոռանալով, որ այն պետք է կիրառվի հենց իրենց հանդեպ։ Նրանք էին, որ 1988-ից 2018 թվականներին հասարակությանը մոլորեցնելով, մեր հզոր և զարգացած երկիրը զավթեցին, այն բարբարոսաբար ավերեցին և բիրտ ֆյոդալական անբարոյական բարքեր հաստատեցին, որտեղ պետական ապարատի և նրա բոլոր մարմինների կոռումպացված լինելու պատճառով մենք չենք ունեցել իրավական և բարոյական հասարակություն։ Ու դեռ այսօր տականքները մեզ մեղադրում են, թե ինչու ենք պայքարում արժանապատիվ ապրելու և զարգացած երկիր ունենալու համար և իրենցից պահանջում հետ վերադարձնել ժողովրդից գողացած 15-ից ավելի միլիարդները։ Այդ տականքներ պետք է հետ բերեք, բայց ինչ պետք է անեք։ Նյուրնբերգյան դատավարություն իհարկե պետք է տեղի ունենա 30 տարում ձեր կողմից կատարված ոչրագործությունները և սպանությունները բացահայտելու և պատժելու համար։ Ղարաբաղյան կլանի թալանչի և վայրակ բարբարոս ցեղատեսակն իր փչացածության աստիճանով է հասկանում մուրճի իմաստը։ Հատկապես թիվ 2 ամբաստանյալը, ով իր էությամբ ոսոխ է և իր անգրագիտությամբ վարչապետին հակադարձում է բռնության գործիքով, դագանակով։ Սիրելի հայրենակիցներ, հենց այնպես չեն ասել, որ ժողովուրդն ավելի իմաստուն է, քան մարդկանց մի խումբ ավազակները։ Հին ժամանակներում և ինչու չէ այսօր, մուրճը համարվում է ուժի, համախմբման, մարդկության պաշտպանության, մարդու հզորության և ուժի խորհրդանիշը։ Նվիրած մուրճի իմաստն էլ ավելի խորն է, այն է, որ Հայաստանի կոռումպացված դատաիրավական համակարգի նեխած փայտե մուրճերն այսուհետև փոխարինվի պողպատե մուրճերով, որպեսզի ոչ մի գող, մարդասպան և թալանչի չպլստան երկրի արդարադատությունից։ Այո, վարչապետի և դատավորի մուրճը պետք է փոխարինվի պողպատե մուրճով, որպեսզի երկրում և դատարաններում կարգ ու կանոնը վերականգնվի։ Եվ ուրեմն 2018 թվականի հեղափոխության թավշյա մանդատը փոխարինենք պողպատյա մանդատով, հաստատենք իրավունքի և օրենքի դիկտատուրա։ Դրա համար հունիսի 20-ին մենք, ժողովուրդը, պետք է այն հասցնենք իր տրամաբանական ավարտին։ Սիրելի ժողովուրդ, մենք միասին 20 տարի և ավելի պայքարել ենք հանուն մեր ազատ ապրելու իրավունքի։ Պայքարել ենք ամենաթողության և անպատժելիության, երկրի ռազմավարական նշանակության գույք նոտարելու, գույք պարտքի դիմաց հանցավոր գործարքի, ալանթալանի, պետական կոռուպցիայի, օլիգարխիայի, մենաշնորի, իշխանությունը բռնազավթելու, մաֆիայի կլանի և նրանց հաբրգած թափթփուկ անպատիժ լակոտների դեմ։ Սակայն այսօր այս հանցանքների հեղինակները իբր անկուն գիշերներ են անցկացնում Հայաստանը կործանումից փրկելու համար։ Այնինչ ժողովուրդը լավ գիտի, որ ձեր պայքարի նպատակն է պահպանել ձեր ավարն ու կոծկել ձեր կողմից կատարված ծանր հանցագործությունները։ Ծիծաղելի է և անբարոյական, երբ ամեն Աստծո օր ժողովրդի անունից եք խոսում, հատկապես ԲՀԿ-ի առաջնորդը։ Սիրելի հայրենակիցներ, Ղարաբաղյան կլանի ցեղատեսակի վայրագություններից ազատագրված ժողովրդի իշխանությունն այսօր լուրջ փորձության առջև է կանգնած։ Դրա համար մենք պետք է համախմբված մեկ մարդու նման մասնակցենք հունիսի 20-ի ընտրություններին և համար 3 քվյաթերթիկով մեր ձայնը տանք քաղաքացիական պայմանագրին, որպեսզի երկրում հաստատենք օրենքի և իրավունքի դիկտատուրա, որով և կկարողանանք վնասազերծել Ղարաբաղյան կլանին, ներքին խուժանին և հասնել նրան, որ կասեցվեն ՀՀԴ-ի և ԲՀԿ-ի և այլ ազգադավ կուսակցությունների գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ Լիբանանը ասալական ուժին անհապաղ պետք է վտարել Հայաստանից։ Թող լավ իմանան, որ Հայաստանի Հանրապետությունն իրենց համար Լիբանանը չէ։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Բոլորին հետաքրքրում է Ղարաբաղյան կլանի և տեղի խուժանի քանակը։ Ըստ վիճակագրական տվյալների պատկերը հետևյալն է։ +-10 %։ Առաջին՝ Ղարաբաղա Մոսկվա Բաքվյան ծագումով ազգադավ քաղաքաբաններ, լրագրողներ հարուստ խավ իրենց հարազատների հետ միասին 687 գլուխ։ Երկրորդ՝ տեղի խուժան, նախկին մարզպետներ, համայնքապետեր, վարչապետեր, նախարարներ, որոշ գյուղապետեր և այլ թափթփուկներ իրենց հարազատների հետ միասին 987 գլուխ։ Երրորդ՝ դրամագլուխ լրագրողներ, մշակույթի լափից կտրված անտաղանդ գործիչներ իրենց մարմնավաճառ շրջապատով 1470 գլուխ։ Այսպիսով, նրանց ընդհանուր քանակը կազմում է 3144 գլուխ։
Խորհրդային տարիների 40 սովխոզի այս ցրան անասունները սպառնում են երկրում սպասվող քաղաքացիական պատերազմով։ Գլուխները պատովն եք տվել, այն նապաստակներ։ Ինչպես կարող եք ձեր 3140 հանցա գործ վախկոտ թափթփուկներով դուրս գալ 10 միլիոն թվականակով հայ ժողովրդի դեմ։ Վերընգեք տեղներդ եւ մտածեք ժողովրդից թալանածը հետ բերելու մասին։ Facebook-յան իր էջում գրում է Փայլակ Ուրուսյանը։ Սիրելի ժողովուրդ, հունիսի 25-ին կգնաք ընտրական տեղամասեր եւ Հայաստանում կհաստատեք արդարություն, որովհետեւ վերջին 3 տարիներին այո, մեր ամենամեծ պայքարը եղել է արդարությունը եւ արդարադատությունը։ Այդտեղ մենք չենք հասցրել ամեն ինչ անենք, բայց շատ բան արել ենք։ Օրինակ ամենաարդարադատության ոլորտում շատ բողոքներ կան, որ շատ բան են պես չի գնում, բայց հիմա այսօր օրինակ տեսեք, կարող ենք արձանագրել, որ ընտրակաշարքի գործով արդեն 5 հոգի կալանավորված անց կա։ Ընդ որում 5 հոգի կալանավորված անց կա, 10 հոգի կասկածյալ մեղադրյալ կա, 40 հոգի կասկածյալ կա։ Այո, սա էլ արդարադատության դրսևորում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ամենաքիչ կալանավորված անձին կան 3-րդ հանրապետության պատմության մեջ։ Այո, շատ մեղավորներ գուցե թե շարունակում են ազատության մեջ մնալ, բայց այսօր Հայաստանում ամեղ բանտերում ամեղ մարդիկ չկան։ Սա շատ կարևոր ձեռքբերում է, մի ձեռքբերում, որ 3-րդ հանրապետության պատմության մեջ երբեք չի եղել։ Մենք այդպիսի վիճակ չենք ունեցել, երբ որ ասենք, որ մեր բանտերում ամեղ մարդիկ չկան։ Եվ մեր բանտերում մարդիկ հերթով էին քնում, եվ մեր բանտերում մարդիկ սնունդը իրանց այդ նեղության մեջ էին, քիչ չի, մի հատ էլ իրանց տնեցիները հարազատներն էին իրանց սնունդով ապահովում։ Այսօր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորը պետության տված հացը ուտում է, եւ հազարավոր տղամարդիկ քիչ չի այսօր իրանց երեխեքի կողքն են, եւ այն մյուս տղամարդիկ եւ կանայք, ովքեր բանտում են, իրանց ընտանիքների սոցիալական հոգսը նաև դրան են վաթեթեված է, որ պետությունը կալանավորին հաց է տալիս։ Եվ այս կարգի փոփոխությունները, շատ բաներ կա, որ մենք չենք նկատում ու չենք արձանագրում, բայց սրանք կարևոր է։ Եվ հետևաբար ես հույս ունեմ, որ հունիսի 20-ին դուք բոլորդ կգնաք ընտրական տեղամասեր, կվերցնեք համար 3 քվեաթերթիկը եւ կքվեարկեք ձեզնից յուրաքանչյուրը ինքը իր օգտին, որովհետև ես համոզված եմ, որ սա ոչ միայն մեր քվեաթերթիկն է, սա ձեր քվեաթերթիկն է, սա ոչ միայն մեր իշխանության գալու կամ իշխանություն լինելու քվեաթերթիկն է, սա նաև ձեր իշխանություն լինելու քվեաթերթիկն է։ Եվ հունիսի 20-ին ես հույս ունեմ, որ կգնաք ընտրական տեղամասեր եւ այս պողպատե մանդատի հաղթանակը կարձանագրեք արտահերթ խորհրդանական ընտրություններում, արձանագրելով, որ Հայաստանում ապագա կա, Հայաստանում կա ապագա, եւ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, բոլորիդ առաջ խոնարհվում եմ։ Եվ շնորհակալ եմ, որ այս արևի տակ կանգնեցիք եւ լսեցիք մեզ, եւ ես կարճ եմ կապում, որ գոնե այսօր որևէ մեկի ինքնազգացողությունը այստեղ չվատանա։ Շնորհակալ եմ շատ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Կներեք, որ ձեր այս շոքին ձեզ սենց արևի տակ հրավիրել ենք եւ